Շատ ուրախանալի էր ինձ։ Շնորհավորում եմ բոլորին Սուրբ Ծնունդ ու Ամանոր։ Ներքով ուզում եմ ինձ շնորհավորեմ։ The first Noel the angels did say was to certain poor shepherds its fields where they lay. Gel baban ուսեմին ածի Eminim doğru tülümetin ki Gat gülatek Temi babi ne elut Abone ve ne elut Mezura katun Gışınur avorenk polorin nor darin Yev zanunta mahtelov Kağağucun, yerçangucun, aroğçucun Şat şınur aga lenga slav ariti hamar Polorin ahaçoğucun ek canganu Մեր Խարբերտի մանկատան կողմից ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր կազմակերպիչներին, հատկապես երկրապա կազմակերպությանը, որոնք հրավիրեցին մեր երեխաներին եւ երեխաները շատ ուրախացան։ Շատ հաճելի էր, անակնկալ էր բոլորիս համար, որ նոր տարվա շեմին մեր երեխաներին այսքան մենք լավ Երեխաները ժամանակ անցկացրին, մենք էլ շատ ուրախացանք։ Աստված իրանց միշտ կանաչ ճանապարհ տա, խաղաղ երկինք եւ երբեք մեր երկրում թող պատերազմ չլինի, միայն խաղաղություն։ Ակալություն ենք հայտնում ԵԿՄ կամավորականների վարչության նախագահ Մանվել Գրիգորյանին, մեր երեխաներին, մանկատան երեխաներին, ծնողալ բուրգ երեխաներին այսօրվա հաճույքը պատճառելու համար։ Եվ ցանկանում ենք թող 2017 թվականը լինի առաջին հերթին խաղաղության տարի, թող չկրկնվի ապրիլյան այդ քարորյան, որ մենք տեսանք եւ ապացուցեցինք ինչքան ուժեղ ենք, թող լինի առողջության տարի, խաղաղության տարի։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել Մարի Իզմիրլյանի անվան մանկատան անունից, տնօրինության կողմից ուզում եմ շնորհակալություն հայտնել երկրապահ վարչության միությանը, իդեմս գեներալ Մանվել Գրիգորյանի շատ հրաշալի միջոցառում է կազմակերպում։ Նշեմ նաև, որ ամեն տարի մեր երեխաները չեն անտեսվում երկրապահ վարչության կողմից։ Դրա համար ուզում եմ շնորհավորել բոլորիս մեր հայազգին, մեր փոքրիկներին մաղթել առաջին հերթին առողջություն, ընտանեկան ջերմություն, երջանկություն, թող բոլորը մեծանան խաղաղ երկնքի ներքո։ Ուրախ տարի լինի բոլորիս, ակաղաղը թող ուրախություն բերի բոլոր ընտանիքներին եւ ինչպես նաեւ ջերմություն բոլորի ընտանիքներին։ Ողջույն, իմ սիրելի թորնիկներ, երկրապահի անուշ անուշ զավակներ, սիրելի փոքրիկներ, մեր ծորավարը, որպեսզի ես այնտեղ գամ, եւ բերեմ խաղաղություն, ձեր երջանկություն, սիրելի փոքրիկներ։ Սիրելի կենտրոնը պետք է ազատվի։ Ինչու՞, որպեսզի ես Մեր տեղ դտիլի մի հրաշք պարտադար։
Տատիկներին, պապիկներին ես շատ շնորհակալ եմ երկրապահներին մեր երկիրը կանգուն պահելու համար։ Երկրապահը միշտ պաշտպան է եղել և միշտ պաշտպան կմնա մեր հայրենիքին։ Մենք շնորհակալ ենք Մամվել պապիկից, որ այս միջոցառումը կազմակերպել է փոքրիկների համար։ Շնորհավորում եմ բոլորին, ամանորը և սահմանի կանգնած զինվորներին։ Ես շնորհավորում եմ մեր բոլորիս Մամվել պապիկի ամանորը։ Ցանկանում եմ, որ 2017 թվականը լինի խաղաղության տարի և ով որ զոհվել է մեր սահմանին, ցանկանում եմ իր հոգին որ շատ լուսավորվի։ Ազատամարտիկների ընտանիքին ուշադրությունը շատ բարերով ասել անհնարին է, մեր խորին շնորհակալությունը Մամվել Գրիգորյանին և կազմակերպիչներին, թող բոլորիս գալիք նոր տարին շնորհավոր լինի և նման ուշադրությունների իրոք մենք կարոտենք, նման ուշադրությունը ցանկալի է։ Ձեզ շնորհավոր եմ բոլորի ամանորը, կցանկանամ բոլորին հաջողություն, երջանկություն, մեր տղաներին բարի վերադարձ, անհայտ կորածներին, ծնողներին էլ համբերություն։